Ես եկեղեցուց նաև մեկ ուրիշ եկեղեցի է երևում, այդպիսին է Գյումրին, եկեղեցիները շատ-շատ են ու... Գտնվում են Գյումրիում, մշակույթի մայրաքաղաքում։ Այստեղ կան բազմաթիվ մշակույթային կենտրոններ, թանգարաններ եւ եկեղեցիներ, բայց մեր այսօրվա թեման Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին է։ Գնացինք։ Եկեղեցին կառուցվել է 1860-ական թվականներին, 10 տարի հետո այն ավարտել է իր աշխատանքները, նմանացրել են Անիի մայր տաճարին։ Ու հմուտ վարպետների աշխատանքի շնորհիվ այն դիմացել է Գյումրու 1926 թվականի առաջին երկրաշարժին, երկրորդի ժամանակ նոր ավերվել է, գմբեթները ավերված որպես հուշ պահպանվել են, ցույց կտանք ձեզ։ Եկեղեցին մենք չգիտենք շահագործման հանձնվել է թե չէ, նոր պետք է հասկանանք, բայց գիտեմ, որ ներսը շատ գեղեցիկ է, հիմա կտեսնենք։ Հազարութարություներկու թվականին զիթողցների միջամնդությամ կարուցվել եկեղեցին կիտ գավիտ, կանի որ եկեղեցին տեսքը կաղկիդոնական և աջամանական շարջանում արդեն կատոլիկ եկեղեցիններն են եղել քրիստոնայության համար, Հազարինարյուրասուններկու թվականին փորձել են ավերել եկեղեցու զանգակատունը տանկերով, իսկ հետո պայթեցնել, 60-ական թվականներին զանգակատունը վերաշինվել է։ Խորհրդային տարիներին եկեղեցին ծառայել է որպես ֆիլհարմոնիայի դահլիճ, իսկ 88-ին, ինչպես գիտեք, ավերվել է մասամբ։ Ավերված և վերականգնվող եկեղեցիները մեր զարթոնքի միակ խորհրդանիշն են համարվում։ Իսկ մեզ մնում է միայն պահել այն ժառանգությունը, որը մեզ տալիս է Աստված պատմությունը ու ժամանակը։